Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, վստահ եմ նկատել եք, ես հաճախ եմ օգտագործում իրավունքը պետք է գերակայի նախադասություն։ Իրավունքը պետք է գերակայի, իրենից առաջինը ենթադրում է, որ անկախ Հայաստանի Հանրապետության նույնիսկ օրենսդրությունից, անկախ քաղաքական իրադարձություններից, իրավունքն է, որ գերակայող արժեքն է։ Ժամանակին միշտ եղել է այդ դիսկուրսը, օրենքը պետք է գերակայի, թե իրավունքը։ Եվ գալով այն եզրահանգման, որ ի վերջո օրենքները ընդունվում են քաղաքական իշխանությունների մեծամասնության կողմից, այդ իսկ պատճառով պետք է լինի մի արժեք, որը անկախ դրանից, անկախ նպատակարարությունից պետք է գերակայող լինի։ Եվ դա մարդու իրավունքներն են։ Մարդու իրավունքներից հիմնարարներից մեկը հանդիսանում է անձի անձնական ազատությունը, որ օրինակ անձը ապօրինի չձերբակալվի, չկալանավորվի։ Մեկ այլ հիմնարար իրավունք է հանդիսանում, նույնիսկ ոչ միայն զուտ իրավունք, այլ սահմանադրական կարգի հիմունք։ Դա ընտրական երաշխիքներն են, ընտրությունների հավասարությունը, օրինականությունը, արդարությունը այդ ամենին։ Այնպես ստացվեց, որ մենք այլևս պետք է արձանագրենք, որ Սամվել Կարապետյանի գործով ոչ արձանագրվեց իրավունքի գերակայությունը եւ ոչ էլ ընտրական երաշխիքների տեսանկյունից հավասարության ապահովումը։ Սա մեծ ցավով եմ իհարկե արձանագրում, որովհետև սա հերթական մի դրսևորումն էր Հայաստանում իրավունքի ժխտողականության, նիհիլիզմի, որը շատ վտանգավոր տեղ է տանում։ Եվ ես հույս ունեմ, որ չնայած բոլոր քաղաքական ճնշումներին, քաղաքական հետապնդումներին եւ դրանից բխող արդարության դեֆիցիտին, իրավունքը միևնույն է կգերակայի, որովհետև ինչպես ներկայացրեցի, դրա խորհուրդը հենց դրանում էլ ձևավորվել է, որ անկախ քաղաքական իրավիճակից, անկախ քաղաքական որոշումներից, իրավունքն է այն արժեքը, որը պետք է գերակայող լինի։ Ես բոլոր դեպքերում դրան հավատում եմ։ Միաժամանակ արձանագրելով քաղաքական հետապնդումների փաստը, քաղաքական հետապնդման շահագրգռվածության փաստը, ի թիվս այլի հենց վախերից ելնելով։ Բայց ինչևէ, ուզում եմ եւս մեկ անգամ ուղղակի արձանագրել, որ այո, հավատն առ այն, որ իրավունքը պետք է գերակայի, որ Հայաստանում քաղաքական հետապնդումների էջը պետք է փակվի, դա նաեւ հենց ուժեղ Հայաստան տեսլականի, պատկերացման եւ երազանքի անկյունաքարային մոտեցումներից մեկն է։ Բոլորին լավ տրամադրություն, Աստված բոլորին պահապան։